Ժողովրդությունը վերջին տարիներին մի շարք ծրագրեր միջոցառումներ է իրականացնում գյուղատնտեսության զարգացման ուղղությամբ, բայց կան հանգամանքներ, որոնց չլուծված լինելու դեպքում գյուղատնտեսության զարգացումը, պատշաճ զարգացումը շատ դժվար է պատկերացնել։ Այդ հանգամանքները կարող եմ նշել կարևորագույն մի հանգամանք, հետևյալն է. Գյուղական համայնքներում, մարզերում այսօր բացակայում են գյուղատնտեսության գծով մասնագետները, որոշ վայրերում շատ սակավ են և գրեթե չեն կարողանում բավարարել ամբողջ բնակության պահանջները, բայց մի շարք վայրերում էր, գյուղական համայնքներում ընդհանրապես այդ մասնագետները չկան։ Օրինակ անասնաբուժներ, անասնաբույսներ, շինարարության մասնագետներ և այլն։ Ես հարցում եմ այլ Հայաստանի ազգային ագրարային համալսարանին, թե որքան շրջանավարտներ են ունեցել, և պատասխանը հետևյալն է։ 19 թվականից մինչև 22 թվականը ունեցել է մոտ 2100 շրջանավարտ։ Օրինակ, անասնաբուժության գծով մասնագիտությամբ 187, ագրանոմիայով 123, շինարարություն 171, անասնաբուժություն 11, ես կասկած ունեմ, որ այս 2100 հոգին, որոնք այս 3 տարվա մեջ ավարտել են, երևի թե այս 2100-ից 2000-ը ինձ մասնագիտությամբ չեն աշխատում կամ աշխատում են այդ մասնագիտությունների հետ կապ չունեցող ոլորտներում և մասնագիտություններով։ Հետևաբար հարց է առաջանում, այս խնդիրը լուծելու ինչ քայլեր է ձեռնարկում կառավարությունը և ինչպես մենք կարող ենք լրացնել այս մասնագետների ապահովումը մարզերում, գյուղական համայնքներում, որովհետև նույնիսկ համայնքի ղեկավարները համոզում են երիտասարդներին գյուղի, որ գնան սովորեն ագրարային համալսարանում և նույնիսկ վճարը փորձում են իրենք տալ այնքան, որ մասնագետ ունենան։ Իրականում ծայրահեղ վատ վիճակ է, անասունները հիվանդանում են, 1000 խնդիր, նույնիսկ անասնագոմ կառուցելու մասնագետ չկա, խորտվող չկա, անասնաբուծությամբ զբաղվելու խորհրդատվություն չկա։ Ավարտվել է ժամանակ։ Խնդրում եմ, այս հարցը արդեն հնչեցրեցի, պատասխան լսեմ։ Հարցինք պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Լրություն դահլիճում։ Շնորհակալ եմ հարցի համար, կարծում եմ ձեր հարցը ամբողջացնելու համար պետք է նաև հետևյալ ընդգծել, որ այսօր Հայաստանում կան բազմաթիվ գյուղատնտեսական բիզնեսով զբաղվող ընկերություններ, որոնք օրինակ Եվրոպայից ժամը 700 եվրոյով մասնագետ են հրավիրում, որպեսզի իրենց խորհուրդա, թե ինչպես մոշ աճեցնել, օրինակ, կամ ելակ աճեցնել, կամ ծիրան աճեցնել, կամ տանց աճեցնել։ Այսինքն, եթե ձեր ակնարկն այն էր, որ մասնագետները ագրարային համալսարանում ավարտած չեն գնում գյուղերում աշխատելու, որովհետև նրանց գուցե վճարը, պոտենցիալ եկամուտը, որը պիտի ստանան, այնքան բարձր չէ, հակառակ հարցը կարելի է տալ, իսկ ինչու այն տեղերում, որտեղ ժամը 700 եվրոյով մասնագետի կարիք կա, այնտեղ չեն գնում աշխատելու։ Այս դիլեմաները մեր խորին համոզմամբ հնարավոր լուծել միայն բուհական համակարգի խորը և համապարփակ բարեփոխումների միջոցով։ Ինչքան էլ ես հասկանում եմ, որ դա վաղվա հարցը չի լուծում, չնայած վաղվա հարցը նաև լուծելու մեխանիզմներ էլ կան, և ես հիշում եմ, օրինակ, դուք գիտեք, որ մենք ունենք մրցանակաբաշխություն մեր ժամանակների հերոսը անունով, որտեղ մարդիկ իրենց մասնագիտությամբ աշխատելով իրենց բարեկեցությունն են ապահովում, ես հիշում եմ, որ մենք այդպիսի մի մրցանակ տվել ենք հենց անասնաբուժությամբ զբաղվող մի քաղաքացու, ես հիմա հարցին, եթե իմանայի կհնչեցնեք, ավելի պատրաստված կլինեի անուն ազգանունով, ով իր ծառայությունները մատչելի մատուցում է գյուղացիներին և իր աշխատանքի մեջ շատ պահանջված է և եկամուտներ է ստանում, բայց գլոբալ առումով մենք բազմից ենք քննարկել և պիտի նաև հետևյալը ընդգծեմ, որ զուտ սիմվոլի առումով ես միշտ մեր խորհրդակցություններում դա ասում եմ, կներեք այսպես մի քիչ քաղաքային ձևակերպման համար, պլանի գլխում 21-րդ դարում ունենալ ագրարային համալսարան, դա նոն
consensă. Vătev jamaagakis bolor agrarin hamastanere shrjapatvats en voch te ail shenkherov hyuranosnerov chigidem sarcharannerov al shrjapatvats en havravor hektarnerov hogatarasknerov vortegh ferman vortegh kan fermaner, vortegh kan ayginer, vortegh kan experimental taratsutyuner yev nayev ais a patjara vor meng մենք իրականացնում ենք, մշակում ենք իրականացնելու համար ակադեմիական քաղաքի կամ կլաստերի գաղափարը, որտեղ մենք համոզված կլինենք, որ պատրաստվում են պատշաճ մասնագետներ, որոնք նաև պատշաճ մեխանիզմներով խթանում է պետությունը նրանց ծառայությունները հասանելի դարձնելու ուղղությամբ։ Բայց մյուս կողմից մենք այս անելով զուգահեռաբար պետք է ասենք հետևյալը։ Ինչքան էլ դա ցավալի, չնայած ցավալի բան այդտեղ առանձնապես չեմ էլ տեսնում, այն գյուղատնտեսությունը, որը մենք ունենք, այդ գյուղատնտեսությունը հեռանկար չունի։ Ամենտեղ տանենք 5 անասնաբույծ, 6 անասնաբույժ կանգնեցնենք, այդ գյուղատնտեսությունը, այդ մեթոդաբանությամբ չունի հեռանկար։ Դա մոտավորապես նույնն է, թե մենք փորձենք կներեք էլի, ես մեկ սուր բաներ եմ ասում, հետո փոթորիկներ են առաջանում, ոնց որ մենք ուզենանք դինոզավրերի ֆերմա ստեղծենք և այդպիսի ճաջողված փորձեր արդեն ունեցել ենք մանավան։ Պետք է բովանդակային փոփոխություն լինի, պետք է բովանդակային փոփոխություն լինի։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, կարծում եմ այս հարցը նաև իր մեջ հերատապության բաղադրիչ էլ ունի և գլոբալ, ինչպես դուք ասեցիք, բովանդակային փոփոխություններ պետք է լինի, բայց կարելի է մինչև այդ բովանդակային փոփոխությունները, որոնք որ շատ ժամանակատար են, ինչ-որ ժամանակավոր լուծումներ տալ, օրինակ պահանջարկը կա այս մասնագիտությունների միանշանակ, եթե պահանջարկը կա, դա նշանակում է, որ վարձատրություններն էլ կլինի։ Կարելի է օրինակ գյուղական համայնքներից պայմանագրով բերել, մարդկանց ուսում տալ և ուսման վարձ օրինակ պետությունը փոխհատուցի պայմանով, որ նրանք 5-10 տարի կաշխատեն այդ գյուղական համայնքներում և իրենց գիտելիքներով կփորձեն ավելի գրագետ գյուղատնտեսությանը նպաստել։ Այսքանը, պարոն վարչապետ, շնորհակալություն հարցի։ Տեսեք, անասնաբույծը, անասնաբույժը շատ լավ, բայց մենք ուրիշ հարց պետք է տանք։ Ես օրինակ Հայաստանում կա անասնագլխաքանակ, օրինակ խոշոր եղջերավոր կատնատու, ես հիմա թվեր ուղակի մասնագետ չեմ, բայց ասենք տալիս է, ենթադրենք կատնատվության 20%-ն ունի, ինչպես ինչ ասենք աշխարհի միջին վիճակագրական խոշոր եղջերավոր անասունի համեմատ։ Հասկանում եք, արդեն այն փաստը, որ մենք զբաղված ենք այդ կենդանու բուծմամբ, արմատի մեջ արդեն սխալ է պարունակում, որովհետև ենթադրենք այն հիմա աշխարհում միջին կատնատվությունը խոշոր եղջերավոր անասունի, ես էլ եմ ասում, թվերը կարող ասխալ ասեմ, մասնագետ չեմ, տարեկան, ասենք ենթադրենք, տարեկան 10,000-ը, եթե մենք մեր միջին վիճակագրական խոշոր եղջերավոր կատնատու անասունը տալիս է դրա մաքսիմում 20%-ը կամ 30%-ը, այստեղ արդեն այդ բանը, այդ արդյունաբերությունը գրավիչ չի, որովհետև այդ անասնաբույծը, որ աշխատում է, պետք է ուզենա, որ ինքն էլ եկամուտ ստանա, չէ՞, որ շարունակի աշխատել և ինքն էլ ընտանիք պահի, բայց որ ինքը գիտի, որ իրեն մենք տանում ենք, ուղղորդում ենք աշխատել մի գլխաքանակի վրա, որը ի սկզբանե արդեն եկամտաբեր չի, հենց պահողի համար, ինչպես է ինքը ակնկալիք ունենալու, լավ, աշխատի, օգնի, եվս 10%-ով կատնատվությունը ավելանա, դրանից ընդհանուր պատկերը չի փոխվի։ Հիմա կառավարության քաղաքականությունը որն է։ Մենք ասում ենք, որ ինտենսիվ գյուղատնտեսությանը աջակցում ենք։ Տեսեք, տասնյակ անգամ էստեղից ասել եմ, Սալյարկա բաժանելը դադարեցրել ենք, հիմա բովանդակություն ենք մենք ուզում հաղորդենք։ Ինտենսիվ գյուղատնտեսություն, կաթիլային ոռոգում, խելացի անասնագոմեր և այլն և այդպես շարունակ։ Եկեք մտածենք, եթե մենք օգնենք գյուղացիներին, որ ես ծրագիրները արդեն այս բովանդակությամբ աշխատեն
Ես ձեզ հավաստիացնում եմ անասնաբույծերը հերթ կկանգնեմ, որովհետև կտեսնեմ, որ այնտեղ որտեղ կա շահույթ, այնտեղ կլինի նաև կգտնվեն, Եվրոպայից կգան, ոնց են գալիս։ Ես ինչքան ինտենսիվ այգի եմ մտել, ասել եմ, ով է ձեր գյուղատնտեսը, ասել են, դե Իտալիայից կամ Հոլանդիայից ժամը 700 եվրո, իսկ եթե գալիս են ավելի թաք, օնլայն մեզ խորհրդատվություն են տալիս։ Ես չեմ չբացառելով, ոչ թե այսպես հեռացնում եմ ձեր բարձրացած հարցը, այլ ընդհակառակը ուզում եմ մենք հարցի էության մեջ խորանանք, որպեսզի խնդիրը լուծենք։ Հակառակ դեպքում էլ կարող ենք մենք մարդկանց, ասենք սուբսիդիա ենք տալիս անասնաբույծ, եթե գնում ես հեռավոր գյուղում աշխատում ես, տալիս ենք այդ սուբսիդիան։ Ինչ ենք ստանալու արդյունքում, ինքը ինչ ա ստանալու, գյուղացին ինչ ա ստանալու, եթե իր կովը տալիս ա տարեկան 3000 լիտր կաթ։ Մենք կարանք 5000 լիտր կաթի փող ծախսենք, որպեսզի ինքը ստանա 3000-ի փոխարեն 3700 լիտր կաթ։ Ինչ ենք ստանում մենք դրանով, ոչ մի բան չենք ստանում։ Եվ հետևաբար օգտվելով այդ առիթից մենք բովանդակային հարցեր պետք ա լուծենք։ Երեք տեսեք, ես ասացի, որ այսօր շատ դեպքերում հիմա շատ ա փոխվել, ես ունեմ գնահատել դա, ես զգում եմ գյուղացիների այդ շփումներից, որ առաջ ասենք, որ Եվրոպայից գալիս են, որ ասեն, թե ոնց մոշը կամ տանձը կամ խնձորը ճիշտ պետք ա աճացնել, կասեն, հետ ճազկացը, երեք մեկ, այսօր երկու, մենք որ մոշ էինք աճացնում, իրանք ուր էին, բայց հիմա այս մտածողությունը փոխվում ա և լավ ա, որ փոխվում ա, որովհետև սովորելու տեղ միշտ կա, մանավանդ մեր այսօրվա վիճակը, մեր մեկ անձին ընկնող հնան ցույց է տալիս, որ մենք սովորելու այնքան բան ունենք, էլ չեմ ասում մեր ընդհանուր սկսած անվտանգայինից մնացած բոլոր վիճակներով։ Շնորհակալություն։ Կարին Համբարձումյանը։